որ ես հիմա կարդացի։ Այս պահին Հակակոռուպցիոն կոմիտեի քննիչի կողմից կա որոշում կայացված երկու անձանց, մասնավորապես Մարտուն Գրիգորյանի որդու եւ հոր ձերբակալության վերաբերյալ։ Հիմա որոշումը կա, ծանոթացանք որոշումը, Մարտուն Գրիգորյանի հայրը Կամո Գրիգորյանը այս պահին տանը չի գտնվում, տեղեկացրել ենք իրեն, որ ոստիկանությունը իրեն պիտի ձերբակալի, ձերբակալման որոշում կա։ Հայրը գալիս է արդեն այստեղ, որպեսզի ներկայանա ոստիկանությանը։ Դե գործը որդին այստեղ է, որդին իր կողքը կանգնած է։ Գործը վերաբերվում է ենթադրյալ ինչ որ նախընտրական քարոզչության ընթացքում ինչ որ խոստումներ տալուն, ինչ որ ընտրակաշառքներ բաժանելուն, այսինքն որոշումներից հստակ չի, թե կոնկրետ ինչ փաստական հանգամանքին է վերաբերվում, հա, ընդհանուր ձևակերպումներ են, դրա վերաբերյալ երկուսն էլ այս պահին մեղադրյալի կարգավիճակ ունեն, եւ նրանց նկատմամբ 24 ժամյա ռեժիմով ձերբակալման որոշում է կայացվել, որպեսզի տանեն դատարան կալանքի հարցը լուծելու համար, այսինքն կալանավորման նպատակով ձերբակալություն։ Այդքան խիստ են որոշել։ Որոշել են այդքան խիստ անեն, հիմա արդեն ձերբակալումը կիրականացնեն, դրանից հետո ընթացքում կհասկանանք, եթե կալանավորման ինչ նորություն կներկայացվի, արդեն դատարանում Մի բան կալանքի հարցի։ Պարոն Բաբյան, խոսքը այն ձայնագրության մասին է, որ տարածվել էր այսօր։ Տեսեք, այս որոշման Այնտեղ ինչ որ այսինքն տեսանյութ է, որտեղ ձայնագրություն կար, որ ինչ որ մարդիկ խոսում են։ Ես գալուց, հասկացա, ես գալուց լսել եմ այդ Դրա մեջ մտնում է Մարտուն Գրիգորյանի այս գործը։ Ես գալուց լսել եմ այդ տեսագրությունը, այդ տեսագրությունից ակնհայտ կարող եմ ասել, որ եւ տեսագրությունից, եւ հաղորդագրությունից, որ տարածվել է, Մարտուն Գրիգորյանի վերաբերյալ ոչինչ չկա։ Բայց հաշվի առնելով, որ այս որոշման մեջ չկան մանրամասներ փաստական տվյալների վերաբերյալ, թե ով ինչ է արել, այլ ընդհանուր ձևակերպումներ են, այս իմաստով կարող ենք ասել, որ այո, վերաբերվում է այդ վարույթին, որի վերաբերյալ այսօր տարածվել է հաղորդագրությունը։ Ինչու եմ հարցնում, որովհետև Մարտուն Գրիգորյանը քիչ առաջ մեր հետ զրույցում ասաց, որ ինքը ձայնագրության հետ կապ չունի, ոչ մեկին չի ճանաչում, այդ ձայները ծանոթ չէ։ Եվ իրեն վերագրում են ինչ-որ Շիբինի գործ, որ որոշ ժամանակ առաջ, ընդ որում կարծես նախընտրական քարոզչության մեկնարկից առաջ իր թաղամասում Շիբին է լուծել։ Տեսեք, շատ լավ, 2 կամ 3 օր առաջ ինչ որ դիտորդներ, անկախ դիտորդներ, եթե չեմ սխալվում, նաև Դանիել, այնտեղ ուրիշ մարդիկ էլ կային, Սաքունցեն կային, ինչ որ իշխանության հետ շատ համագործակցված տեսահոլովակ են հրապարակում, տեսահոլովակ են վերցնում Մարտուն Գրիգորյանի նախընտրական քարոզարշավի տեսահոլովակը, որտեղ կա Մարտուն Գրիգորյանի կյանքում կատարած աշխատանքներից դրվագներ։ Մարտուն Գրիգորյանը գյումրեցի, ինքը շատ Բաղոսանից Գյումրիում որոշակի աշխատանքներ է իրականացնում, այդ թվում այդ մի կադրը կա, որը ավելի վաղ արվել, ընդհանրապես ընտրությունների հետ կապ չունեցող։ Եվ սինխրոնիզացված էս իշխանության հետ այդ դիտորդական առաքելությունը հաղորդում է ներկայացնում դատախազին, ենթադրյալ քրեական, հա, հանցանք կատարված լինելու առթիվ վարույթ նախաձեռնելու համար։ Դե շատ լավ առիթ է, դատախազությունն ու հակակոռուպցիոն կոմիտեն էլ օգտվել են այդ առիթից, վարույթը նախաձեռնել են, անձանց վերաբերյալ մեղադրական, քրեական հետապնդում հարուցելու որոշումները կայացրել են, ձերբակալման որոշումը կայացրել են, հիմա էլ ուզում են կալանքի հասցնել։ Խուզարկություններ եղել են Այս պահին չունեմ տվյալ, որ խուզարկություններ տեղի ունեցած լինեն։ Հիմա տեղյակ եմ, որ բոլոր գրասենյակները այս պահին շրջափակված են ոստիկանական ծառայողների կողմից։ Հիմա հերթով կայցելենք, կհասկանանք որտեղ։ Իսկ հիմա ինչ է կատարվում։ Այստեղ քննիչներ են, հա, կարծես։ Ոստիկանության աշխատակիցներ են, որոնք իրականացնում են ձերբակալման որոշման պահանջները։